Սիրելի բարեկամներ, հերթական անգամ Երկիր մեդիայի հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի խոնոց հաղորդաշարն է եւ այսօր մենք կպատրաստենք մի հետաքրքիր ուտեստ։ Գիտեք, որ Ախթալան բազմած բնակավայր է, որովհետեւ այստեղ մոտ 6000 տարի ապրել են նաեւ տարբեր ազգությունների ներկայացուցիչներ եւ նույնիսկ երբ որ այս տարազը ես հագնում եմ, շատերը շփոթում են, ասում են, որ սա ուկրաինական տարազ է, այնինչ ինքը լոռու իշխանի տարազ է։ Եվ այսօր մենք, քանի որ հիշատակեցինք ուկրաինացիներին, մենք կպատրաստենք մի կերակուր, որը համարվում է ուկրաինական, ռուսները այն համարում են ռուսական, բայց մտածում եմ, որ այն ինտերնացիոնալ է, աշխարհի լավագույն 10 ապուրներից մեկը կպատրաստենք մենք բորշ, կամ ինչպես հայերեն ասում են շի, բայց այս անգամ մի քիչ իր բաղադրիչները կտարբերվեն մեր ավանդական բաղադրիչներից, մենք ավանդական տավարի մսի փոխարեն կօգտագործենք հավի միս, որ ավելի դիետիկ է եւ որ ավելի նաեւ մանկական կլինի կամ ավելի հեշտ պատրաստվող։ Դրա համար մեզ անհրաժեշտ կլինի բոլոր այն բաղադրիչները, որ օգտագործում են շի պատրաստելիս կամ բորշ պատրաստելիս եւ բնականաբար միսը մենք օգտագործենք արդեն հավի միս։ Ինչ անենք, սկզբից մասնատենք հավը, վերցնում ենք հավը, որպեսզի մասնատենք այն, դրա համար կաղամբը տեղափոխում ենք թավայի մեջ, հավը մեզ երևի անհրաժեշտ կլինի կես հավ, կիսում ենք հավը, Գիտեք, որ հավը մեր ընտանի կենդանիների մեջ հնագույններից է եւ ամբողջ աշխարհում օգտագործվող մսի մեջ ինքը բավականին մեծ տեսակարար կշիռ ունի։ Իհարկե ավելի համեղ է տնական հավը, բայց տնական հավը կարծես թե այս դեպքում կիրառելի չպիտի լինի, որովհետեւ մենք ոսկրազատելու ենք, այդ իսկ պատճառով մենք օգտագործում ենք այն հավը, որ թռչնաբուծական ֆաբրիկաներում է ստացվում։ Հիմա մենք մասնատում ենք թևի մասը։ Եվ այսքան թերևս բավարար է մեր շին կամ բորշը ստանալու համար։ Հիմա մենք կեռացնենք մեր հավի միսը, զուգահեռ մենք կպատրաստենք անշուշտ մնացած բաղադրիչները։ Մեզ այն շատերն իհարկե եղել են Ուկրաինայում եւ եղել են Կիևում եւ գիտեն, որ ուկրաինական ամենահայտնի թիմը Կիևի Դինամոն էր եւ որտեղ մի շատ հետաքրքիր զույգ կար՝ Օլեգ Բլոխին, Լեոնիդ Բուրյակ եւ գիտեք, որ ճակնդեղը նաեւ ուկրաինացիները բուրակ են ասում, բուրակ նաեւ իր գույնից, ռուսները սվյոկլա են ասում եւ գիտեք, որ երբեմն նաեւ բորշին սվյոկլնիկ են ասում եւ հիմա մենք այս բուրակը թող մեզնից չնեղանա Լեոնիդ Բուրյակը, այս մենք բուրակը կլցնենք այստեղ։ Գիտեք, որ ճակնդեղը բավականին օգտակար է եւ հանիրավի ինքը մոռացված է մեր տնային տնտեսուհիների կողմից եւ իրեն օգտագործում են առավելապես որոշ սալատների դեպքում, աղցանների դեպքում, ինչպես նաեւ երբեմն օգտագործում են բորշերի դեպքում եւ հիմա մեր այս բորշի դեպքում իհարկե մենք նրան ավելացնում ենք կես, մտածեմ, որ կես ճակնդեղը մեզ լրիվ բավարար է։ Հիմա ավելացնում ենք խնձորի քացախ։ Դուք գիտեք, որ քացախը դա գինի ստանալուց հետո ինքը երբ որ պրոցեսները ճիշտ չեն եղել, ստացվել է քացախ
որը նույնպես ունի շատ օգտակար հատկություններ եւ այսօր քացախ ստանում են ամենատարբեր մրգերից, խաղողից, խնձորից, այսինքն այն ամենից ինչ որ կարելի է ստանալ գինի, հյութ եւ ինքը գինե ստացման մեկ այլ process է, չստացած գինի դառնում է իհարկե քացախ։ Կավելացնենք 2 թեյի քթալ շաքարավազ։ Այստեղ տեղին կլիներ իհարկե մենք օգտագործեինք մեղր, բայց շաքարը տվյալ դեպքում, շաքարավազը տվյալ դեպքում ավելի լավ է նպաստում կարամելիզացմանը, քան մեղրը։ Այդ իսկ պատճառով 2 թեյի քթալ շաքարավազ օգտագործեցինք։ Գիտեք, որ շաքարավազը ստացվում է հիմնականում 2 բույսերից, շաքար եղեգից եւ շաքարի ճակնդեղից, եւ Հայաստանը մի ժամանակ ուներ շատ լավ ավանդույթներ, մասնավորապես Շիրակի դաշտավայրում եւ Լոռու մարզից Սպիտակի տարածաշրջանում ստանում էին այս շաքարի ճակնդեղը, մշակում էին շաքարի ճակնդեղը եւ մի Սպիտակի շաքարի գործարան ունենք, դժբախտաբար այս պահին Հայաստանում շաքար չի արտադրվում, չնայած տարիներ առաջ Ախուրյանում փորձ կատարվեց։ Հիմա մենք երբ որ արդեն կստանանք մեր այս սոխարածը համալրված գազարով, ճակնդեղով, քացախով եւ շաքարավազով, արդեն այս պատրաստել կլինի մեր մսային զանգվածը, իրեն կավելացնենք կարտոֆիլ, որովհետև այն նույնպես կարևոր է մեր ուտեստի համար, մեր բորշի համար եւ աստիճանաբար կհամալրենք մեր հավով բորշը։ Ավելացնում ենք նաեւ 1 ճաշի քթալ լոլիկի խյուս կամ ինչպես ժողովուրդն է ասում տոմատ։ Տոմատը գիտեք, որ ինքը մեր մոտ եկել է այն ժամանակից ի վեր, ինչ Կոլումբոսը հայտնաբերեց Ամերիկան եւ սկզբից իրեն օգտագործում են որպես դեկորատիվ, հետո անհետ իհարկե մեծ տարածում գտավ եւ այսօր աշխարհում ամենատարածված բանջարեղեններից մեկն է եւ որը հաճելի թթվաշ համ է հաղորդում իհարկե կերակուրներին։ Մեր հավով բորշը նույնպես հաճելի համ կունենա։ Սիրելի հեռուստատողներ, դուք գիտեք, որ մենք չափաբաժինները պատրաստում ենք մոտորապես 4-ից 6 հոգու համար, որովհետև մեր միջին վիճակագրական հայկական ընտանիքներն էլ այդքան են, ցույց տալու համար այսպես կոչված ընտանեկան ճաշերի կամ ընտանեկան ընթրիքների որոշ բաղադրիչներ, բաղադրատոմսեր, նաև հաշվի առնելով, որ մեր ստեղծագործական խումբը նույնպես 6 եւ ավելի մարդիկ են, պատրաստում ենք նաև իհարկե իրենց համար, որովհետև բացի այն, որ մենք փորձում ենք կադրում, փորձում են նաև ստեղծագործական խմբի անդամները եւ նաև դատելով իրենց արձագանքներից մենք որոշ բաղադրատոմսեր նաև ընդգրկում ենք մեր ճաշացանկի մեջ, որ կարող եք իհարկե վայելել աղթալայում։ Մենք տեղափոխեցինք արդեն մեր էլեկտրական ջեռոցի վրա։ Գիտեք, որ կարտոֆիլը նույնպես ամերիկյան գյուտերից է։ Երբ որ Կոլումբոսը հայտնաբերեց Ամերիկան, նաև հայտնաբերվեց կարտոֆիլը եւ գիտեք, որի ծաղիկները թունավոր են եւ մինչեւ մոտորապես 18-րդ դարը իրեն ավելի շատ որպես դեկորատիվ էին օգտագործում։ Հետո գլխի ընկան, որ կարելի է արմատապտուղները օգտագործել, ինչն է, որ մենք էլ ենք անում հիմա։ Այսպես խոհանարդաձև կտրատում ենք։ Ավելացնում ենք մեր արդեն հավի արգանակին եւ հավի մսին։ Հավի մսերը հիմա մենք մի քիչ կեփենք կարտոֆիլի հետ, որից հետո կհանենք հավի մսերը, կոսկրազատենք։ Ահավասիկ։ Թող մի քիչ եռան իրար հետ։ Այդ ընթացքում մենք
կկտրատենք նաև մեր կաղամբը։ Կաղամբը բավականին մեծ է, այն կբաժանենք 4 մասի։ Եվ կօգտագործենք կաղամբի 1/4 մասը։ Հիշում եք, որ երբ որ երեխաները փոքր են լինում, ստացվում է այնպես, որ ծնողներն ասում են, որտեղից են քեզ գտել, երկու տեղից են հիմնականում գտնում։ Երեխաներին կամ արագիլներն են բերում, կամ կաղամբի միջից են գտնում։ Հիմա մեր այս կաղամբը փոքր է, որպեսզի նրա մեջից երեխայի գտնեին։ Հետևաբար մեր այդ փոքրիկներին, որոնք որ կուտեն այս ապուրը, նրանց բերած կլինեն թերևս արագիլները։ Կաղամբը բացի այն, որ օգտակար է նյութափոխանակության համար, իր մեջ պարունակում է նաև հետաքրքիր վիտամինային պաշարներ, որոնք շատ անհրաժեշտ են եւ գիտեք, որ նույնիսկ նավաստիները շատ օգտագործում էին թթու դրած կաղամբ, որովհետև իրենք գնում են երկարատև ճամփորդության եւ այն օգտակար է հատկապես ատամների, լնդերի համար։ Եվ որպեսզի երկար պահպանեն, նաև նրան թթու էին դնում։ Հիմա մենք կհանենք մեր հավի մսերը ոսկրազատելու նպատակով եւ կավելացնենք կաղամբը։ Սիրելի բարեկամներ, հիմա մենք ոսկրազատեցինք մեր հավի միսը, տեղափոխենք այն կաթսայի մեջ եւ սկսենք հավաքել մեր արդեն հավով բորշը։ Նաեւ օգտագործենք կարմիր պղպեղ։ Այսպես աղթալան հանքափորների ավան է, բազմազգ հանքափորների, որտեղ աշխատել են 23 ազգությունների ներկայացուցիչներ եւ որտեղ որ ավանդաբար պղինձ են արդյունահանել հիմնականում։ Մենք իհարկե պղնձի թավա ենք օգտագործում։ Հա տեսնում եք, գույնը ստանում է իր ավանդական բորշի գույնը։ Իր էներգետիկ եւ համային բալանս ապահովելու համար կավելացնենք նաեւ թարմ սխտոր։ Այսպես կկտրատենք պոչի մասը։ Սխտորը մենք բոլորս գիտենք, որ ինքը բավականին բուժիչ նշանակություն ունի, այնքան որ նույնիսկ հավատալիքներով հռոմեացի զինվորները այն քսում են իրենց վահաններին եւ գիտեք, որ մանավանդ հյուսիսային ժողովուրդների մոտ, որտեղ տարածված են շնչառական հիվանդությունները, սխտորը շատ օգտագործվող է եւ չնայած հոտը ոչ այնքան հաճելի է, մանավանդ երբ որ ուրիշն է կերած լինում, դու չես կերած լինում, բայց պետք է ասեմ, որ համը բավականին ախորժաբեր է։ Մենք օգտագործենք թարմ սխտոր տվյալ դեպքում, ոչ չորացրած, որը ավելի նուրբ համ ունի, քան թե իհարկե չորացրած սխտորները։ Եվ մտածում եմ հետաքրքիր համ կհաղորդի մեր հավով բորշին։ Արդեն եռում է մեր հավով բորշը, սպասում է, որ իրեն ավելացնենք նաև 2 պտղունց խոշոր աղ, ավելացնենք մի փոքր սև պղպեղ, ահավասիկ, մի փոքր կարմիր պղպեղ, կես թեյ քթալի չափով,
Կավելացնենք նաև իհարկե մեր սխտորները։ Զգում եք ինչ խաղաղ օր է, Աղթալայում ինչքան գեղեցիկ են ծալվելում թռչունները եւ հիշում եք, որ տարիներ, տասնամյակներ, հարյուրամյակներ առաջ, երբ որ հայ շինականը, հայ ռամիկը, հայ գեղջուկը գործ էր անում, երբ որ ինքը ծարավում էր, բացի աղբյուրի ջուր խմելը, ինքը օգտագործում էր նաև թան, որը ինչպես հագեցնող նշանակություններ, այնպես էլ էներգիա էր տալիս իհարկե։ Հիմա քանի որ մեր բորշը պատրաստվում է, արդեն հանգստանում է, մենք էլ օգտագործելով այս հանգստի պահը մեր մաքրամաքուր թանից օգտվենք։ Ահավասիկ, աղթարան հատուկ է նաև նրանով, որ այստեղ մենք օգտագործում ենք տարբեր ըմպելիքներ, որոնց իմաստ իհարկե մենք ենք պատրաստում, ինչպես նաև այս թանը, եւ այս ծտրի ծլվելուց հետ մեկտեղ վայելում ենք այս թանը։ Փայլուն։ Եվ հիմա հանգստանում է մեր բորշը, մի 5 րոպե կհանգստանա, որից հետո մենք կլցնենք ափսե մեջ եւ իհարկե կփորձենք։ Սիրելի բարեկամներ, մեր ուտեստի պատրաստում մոտեցավ իր տրամաբանական ավարտին, մեր հավով բորշը հանգստացավ, մի 5 րոպե եւ հիմա մենք այն տեղափոխում ենք ափսեի մեջ փորձելու համար։ Քանի որ ինչպես գիտեք, ուկրաինացիները, ռուսները սիրում են թթվասեր ավելացնել, հայերս նույնպես զերծ չենք նմանատիպ գաստրոնոմիկ հաճույքներից, հիմա կավելացնենք թթվասեր։ Որպեսզի սիրուն տեսք ստանա, կավելացնենք նաև մաղադանոց, այսպես մեկ ջուղիկ կամ ազատ քեղ։ Ռուսներն ասում են, գիտեք, պետրուշկա, երիթե Պյոտր բառից է առաջացել, եւ Պյոտրն է տարել այդ պետրուշկան, եւ հիմա փորձենք համը, հա։ Հասկանալու համար մեր տնային տնտեսուհիները կարող են արդյոք սա օգտագործել իրեն ճաշացանկում։ Հրաշալի համ ունի։ Որևէ բան պետք է ասեմ, որ պակաս չէ։ Եվ ազատորեն մեր տնային տնտեսուհիները այս ուտեստը կարող են ընդգրկել իրենց ճաշացանկում եւ մատուցել իրենց ընտանիքի անդամներին։ Մանավանդ սա շատ դուր կգա երեխաներին, որովհետև համը ավելի փափուկ է, քան տավարի մսի դեպքում։ Սիրելի բարեկամներ, հերթական անգամ իր տրամաբանական ավարտին հասավ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերով հեռարձակվող Խաչիկյանի խոհանոցը հաղորդումը, որը մենք վարում ենք բավական հետաքրքիր ժամանակաշրջանում, երբ որ խոհանոցներում քննարկվում է ոչ միայն ապուրները, ուտեստները, նաև այլ ապուրներ եւ ուտեստներ, որոնք հրամցվում են քաղաքական գործիչների կողմից։ Շնորհակալություն, կհանդիպենք հերթական անգամ մեկ շաբաթ անց Երկիր մեդիա ամենաազգային հեռուստաընկերության եթերում։